Լեռները կհիշեն հերոստասերիալում շողերը հասավ իր ուզածին, գողացավ անձնագիրն ու վերադարձրեց այն սոֆային, բայց նա այնքան է չափն անցել, որ խառնվում է ուրիշի անձնական կյանքին ու իրեն ընդհանրապես վատ չի զգում։ Լուսինեն սոֆային պատմում է ամեն ինչ, թե ինչպես է ինքը գողացել այդ անձնագիրը և հետո ինչպես է այն հայտնվել շողերի մոտ։ Ասում է նաև, որ շողերն այդ ամենն անում է, որպեսզի նրան հեռու պահի արայից ու իր համար հանգիստ ապրի, բայց սոֆան չգիտես ինչու, ոչինչ չի ցանկանում լսել։ Նա դեռ մի բան էլ արդարացնում է շողերին, ասելով, որ շողերը իրեն մեծ լավություն է արել, քանի որ համարում է, կինը պետք է ամեն հարցում ամուսնուն աջակցի ու հենց դրա համար էլ իրեն է տվել անձնագիրը։ Իսկ Լուսինեին մեղադրում է, որ նա խառնվում է իր անձնական կյանքին։ Ուրեմն այն, որ շողերը խառնվում է սոֆայի կյանքին, դա նորմալ է, իսկ որ Լուսինեն իր հոր խնդրանքով գնացել է նման քայլի, դա աննորմալ։ Իսկ Լուսինեն չի հանգստանում և իջնում է ներքև ու ցանկանում պապիկի ներկայությամբ պատրել շողերի դիմակը։ Շողերն էլ այնպես հանգիստ ու խաղաղ է, որ դա էլ ավելի է հունից հանում Լուսինեին։ Շողերը իր անձնական կյանքը թողած ընկել է ուրիշի ընտանիքի հետևից ու որոշում է, թե ով ինչ պետք է անի, չնայած շողերին որտեղից անձնական կյանք։ Նա իրեն այնպես է պահում, կարծես ամեն բան իր ձեռքի տակով է անցնում, ինքը ամեն ինչից տեղյակ է ու առանց իր համաձայնության ոչինչ տեղի չի ունենում։ Ու լավ է, որ քիչ անց սոֆան հանդարտվում է և հասկանում, որ պետք չէր Լուսինեի հետ նման տոնով խոսել, գոռալ, բարկանալ, իսկ շողերին պաշտպանել, քանի որ իբր նա մհերի համար է դա արել։ Սոֆան իջնում է ներքև խոհանոց, որտեղ Լուսինեն ու շողերը սահակի ներկայությամբ հարցեր են պարզում։ Շողերը ասում է, որ նույն քաղաքականությունը նրա մայրն է վարում, ուղակի աղմուկ է բարձրացնում, որովհետև աղմուկ բարձրացնելը շատ ավելի հեշտ է, քան լուր անել այն, ինչ պարտավոր է անել ամեն կին իր ամուսնու համար։ Հետաքրքիր է, շողերի ինչ գործն է սոֆան աղմուկ է բարձրացնում, թե լուր իր գործն է անում։ Սահակ պապիկն էլ նստած հետևում է այս ամենին։ Սոֆան մտնում է խոհանոց ու շողերին իր տեղը դնում, սակայն շողերը այնքան խորամանկն է, որ ինքը հանգիստ դեմքով խաղաղ նստած է, բայց սոֆային ու Լուսինեին ունից հանում է։ Իսկ Թինան իր համար որոշում է, որ Արևիկը հանդիպել էր Ռոբին, ու հիմա նա Արևիկին խնդրում, աղաչում է, որպեսզի ասի Ռոբի տեղը, քանի որ համոզված է, Վիկան Ռոբի մոտ է ու շատ հնարավոր է Ռոբը վնասի նրան։ Արևիկն էլ ինչպես միշտ անմեղ ու անտեղյակ դեմքով նստած է, ասելով, որ ինքը չգիտի, թե որտեղ է Ռոբը։ Թինան բացատրում է, որ Հայկի մահից հետո այդ երեխան դարձել է իր և Ադամի միակ հույսը, ապրելու իմաստը, իսկ Ռոբը իրեն զրկում է այդ իմաստից։ Թինային շուտով կկանչեն ոստիկանություն և նա պատրաստվում է ցուցմունք տալ Ռոբի դեմ։ Իսկ Ադամը արդեն ոստիկանություն ունի և խոսում է քննիչի հետ, ով նրան տալիս է այն հեռախոսահամարը, որից ամենաշատն են զանգեր կատարվել և որին ինքն է զանգել Վիկան բազմաթիվ անգամ։ Չնայած Ադամը այնքան անուղեղ է, որ այստեղ էլ չի հասկանում, Ռոբը կապ չունի Վիկայի անհետացման հետ, քանի որ նա այսքան ժամանակ բանտում է եղել ու չէր կարող այնտեղից անընդհատ կապի մեջ լինել Վիկայի հետ, կամ չէր կարող Վիկան իր ուզած պահին զանգել Ռոբին, իսկ նա էլ պատասխանել։ Ուստի պետք է հասկանալ, որ այստեղ կա մեկ ուրիշը, ու Վիկան թաքցրել է իրենցից դա։ Իսկ եթե Ադամը մի փոքր տրամաբանի ու այդ հեռախոսահամարը ցույց տա Թինային, ապա Թինան մի անգամից կճանաչի այն և կասի, որ դա Սաշն է։ Եվ միգուցե հենց դրա շնորհիվ իրենք հասկանան, որ սխալ ուղղությամբ են գնում ու պետք է փնտրել Սաշին և ոչ թե ընկնել Ռոբի հետևից ու սխալ ցուցմունքներ տալ։ Հարգելի հետևորդներ, արդյոք Ադամը Թինային ցույց կտա հեռախոսահամարը։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում և չմոռանաք բաժանորդագրվել մեր TV ալիքին։